Հայաստան երկիր անկա ու մեր անբաժան արցախ հայ բանակը թող պահի կյանքը մեր խաղաղ մեր հիմքում են միտքն ու կամքը բրդությունն ու հավատը մեր հոգում արժեք ու պետություն կյանք ու սեր Բարև սիրելի համագյուղացիներ, հարազատներ, ուզում եմ ներկայացնեմ ձեզ մեր թիմին, մենք ներկայանում ենք Հանուն Հանրապետության կուսակցությամբ, առաջին Հակոբ Մելքոնյանի գլխավորությամբ, ուզում եմ խոսել մեր քարոզարշավից այս 2-3 շաբաթվա, տպավորությունները ժողովրդի հետ շփման շատ մեծ էր, շատ ոգևորեցնող, շատ պարտավորեցնող, որ պետքա լծվել ենք այս գործին, միջև վերջ պետքա գնանք ու մեր համայնքները պետքա շենացնենք ժողովուրդ ջան։ Ուզում եմ խոսեմ, թյուր կարծիքներ կան, որ մեր բյուջեում չկա փողեր, չկա ֆինանսավորում, որ կարողանանք համայնքները կառուցել։ Իմ հավաքանի ընկերների փորձից եմ ասում, 5 տարի եղել եմ Ջրառատի հավաքանու անդամ։ Ուզում եմ ձեզ վստահեցնել, որ մեզ տրամադրած պետության կողմից ֆինանսներով մենք կարող ենք շենացնել մեր համայնքները, կարող ենք բերել զարգացման համայնքների եւ ապրենք ավելի լավ համայնքներում։ Մենք մեր 5 տարվա աշխատանքով այդ աշխատանքի մեր սենց ասած պրինցիպը միայն եղել է, որ շենացնենք մեր համայնքը, ցանկացած քայլ լինի մեր համայնքի շահերից, ինչ որ անձնավորության, ինչ որ բանի համար չպետք է գյուղի շահը հետևում դասվի, առաջնայինը գյուղի շահն է ու մեր գյուղում, մեր գյուղի բնակիչները, մեր գյուղի հետ շփողները տեսած կլինեն մեր արած գործերը, որը մեր գյուղի բնակիչները անկեղծ ասած չէին հավատում, որ մենք հնարավոր է ունենանք ասֆալտ, հնարավոր է ունենանք մանկապարտեզ, մշակույթի տուն, տանիքն է ու այդ ամեն ինչը սաղ եղել է մեր համայնքի կողմից, մեր պետության կողմից տված դոտացիայի կողմից, ֆինանսավորման կողմից։ Ուզում եմ ձեզ վստահեցնեմ, ժողովուրդ ջան, որ մեր պետությունը մեր համայնքներին տալիս է բավական գումար, որ մենք կարողանանք մեր համայնքները զարգացնենք ու համոզված եմ, ժողովրդի հետ շփման, ժողովրդի վերաբերմունքից համոզված եմ, որ ձեր վստահության քվեն ստանալով մենք այդ պարտավորությունը ավելի պարտավորված անելու ենք ու շենացնելու ենք մեր համայնքները։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Հարգելի ժողովուրդ, ես կողքի գյուղից եմ, աշխատում եմ ֆիզկուլտուրայի ինստիտուտում, 17 տարի ամբիոնի վարիչ եմ ու շարունակում եմ աշխատել, դպրոցական ծրագրերի, դասագրքերի եւ այլ մի խոսքով, ուղղակի ներկայանալու համար եմ այսքան բան ասում, մի կոնկրետ մեր գործին, ուրեմն ես երկար ժամանակ եմ նայել բոլոր տեխնացուներին, աշխատանքներին, շփվել եմ երկար ժամանակ ընտրողների հետ եւ այլը եւ կուսակցությունների հետ եմ շփվել ու ցանկացել եմ զերծ մնալ քաղաքական այս խմորումներից բայց երբ իմացա որ մեր սերելի Մելքոնյանն իր տեխնացությունը դրել է ես անձամբ ցանկացա ինքը ինձ մի բառ չի ասել ես անձամբ ցանկացա ներկայանալ ձեզ ու ասել այն ինչ որ հիմա կասեմ լայնախոհ մտածող, պրոֆեսիոնալ, իր գործին լավ տիրապետող, մարդասեր, ժողովրդասեր, սենց համակողմանի զարգացած մի անձնավորություն, որ եռունն է գործ անելու, կատարելու, աշխատելու։ Մեզ այս մարդա պետք։ Այսօրվա այս միավորման ժամանակ պետք է անձնավորություն, որ կարողանա լայնախոհ մտածի եւ կազմակերպես ամբողջ գործերը։ Իր մասնագիտական պրոֆեսիոնալ գործը ասում են ճիշտ ժամանակին ինքը հայտնվել է ճիշտ տեղում, որ կարողանա ոնց որ պետք է կատարի։ Իր ծրագրի ինքը երևի ներկայացրել է ձեզ եւ այլ հանդիպում է ունեցել, բայց այնքան համեստ է, որ իր մասին քիչ է խոսում։
իր ծրագրի ամենահզոր կողմերից մեկն է կրթական ծրագիրն է։ Մեր երեխաները այսօր ձգտում ունեն կրթությանը, շատ մեծ ձգտում ունեն։ Եվ մենք մտածում ենք հետևյալ ձևով կազմակերպել կրթությունը, որ մյուս կուսակցությունները զերծ են այդ ընդհանուր աշխատանքներից, այսպես, եթե պետք է որևիցե մի առարկայից վերապատրաստում անցկացնել, այստեղ է լինելու, գյուղի ուսուցիչներն են անելու, եթե գյուղի ուսուցիչին պետք է, որ խորը գիտելիքներ եւ այլը վերապատրաստման եւ այլը կուղարկենք։ Եթե պետք է, ասում եմ մաստեր կլասի դասեր, ուրեմն այդպիսի դասեր կանցկացնենք ուսուցիչների համար եւ ոչ միայն այս գյուղ կամ հարևան գյուղի, այլ բոլոր գյուղերի համար կենտրոնալ լինելու կրթական։ Ուրեմն երեխաներին այն ուսանողները, ովքեր կսովորեն մեր ինստիտուտում կամ ասենք թե հարևան մանկավարժական ինստիտուտում, ես պրակտիկան այստեղ են անցկացնելու դպրոցում։ Էլ չեն գնալու այնտեղ գան։ Պրակտիկան անցկացնելու են եւ պրակտիկան ղեկավարեն պրոֆեսիոնալ մարդիկ։ Եվ այսպես շարունակական մենք կբարձրացնենք կրթության որակը։ Սա կրթական ոչ բոլոր ծրագրերն են։ Լավագույն ուսուցիչներ կլինեն, ուշադրության կենտրոնում կլինեն, լավագույն աշակերտներ կլինեն, ուշադրության կենտրոնում կլինեն, որ իմանան մենք լավ էջ ենք բացում, նոր էջ ենք բացում, որակյալ էջ ենք բացելու ու կատարելու ենք դա, միասին, միասնական ձեր հետ միասին, ձեր աջակցությունը, ձեր համընդհանուր գործին խիստ անհրաժեշտ է, ուստի ցանկանում եմ դուք կատարեք ձեր վճռական ընտրությունը եւ գնանք առաջ։ Հավատացեք, որ ամենից շատ լավ է լինելու եւ գլուխներից բարձած, ուրեմն քայլելու ենք եւ մեր երեխաների համար ստեղծելու ենք լավ ապագա։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյանը խոսեց կրթական ծրագրից, ես էլ կուզեմ խոսել մշակութային կյանքից։ Ասեմ, որ մեր մշակույթը հիմա գտնվում է շատ վատ վիճակում եւ ազգին պահողը հոգեպես դա մշակույթն է։ Մենք մեր թիմով որոշել ենք, որ մշակութային կյանքը պետք է շատ ավելի զարգացնենք մեր համայնքում։ Դրա համար պետք է վերակառուցվեն այն դպրոցները, ոչ թե դպրոցները, այլ այն շենքերը, մասնաշենքերը, որոնք եղել են ժամանակի մշակույթի տուն, տներ, եղել են ներկայացումների համար, կինոների համար, բայց հիմա ինչ-ինչ պատճառներով չեն օգտագործվում, կամ օգտագործվում են ավելի ուրիշ ծրագրերի համար։ Մենք փորձելու ենք վերակառուցել եւ մշակույթը տանել դեպի զարգացման։ Բացելու ենք խմբակներ զարգացման եւ երեխաների կրթության հետ համահունչ մշակույթը փորձելու ենք բարձրացնել ավելի վերև։ Բացելու ենք խմբակներ, բացելու ենք դերասանի վարպետության խմբակներ, երգի խմբակներ, պարի խմբակներ, երեխաներին տանելու ենք կամ այն մարդկանց, ովքեր զբաղվելու են այս ամեն ինչով, դանելու ենք դուրս հյուրախաղերի, դրսից եկած մարդկանց բերելու ենք մեր մոտ մաստեր կլասների եւ այսպես փորձելու ենք շարունակենք զարգացնել մեր մշակութային կյանքը։ Հիմա մեր Հայաստանը հայկական աշխարհը, այսպես ասած, հայկական մշակույթը շատ ծանր վիճակում է գտնվում։ Դրա համար մենք խորհրդակցել ենք եւ մեր ցանկությունը շատ մեծ է այդ զարգացնելու ու մեր ազգային այդ մշակույթը լղոզվել է, այսպես ասած, ու պետքա կոնկրետ մենք իմանանք մենք ով ենք եւ որտեղից ենք եկել եւ ուր պետքա գնանք։ Դրա համար մեզ պետքա, որ մենք մեր ազգայինը իմանանք եւ դա մենք իմանանք մշակույթի միջոցով, դպրոցների ուսուցման միջոցով։ Բարև ձեզ սիրելի ժողովուրդ։ Երբ որ կոչեր ենք անում, միշտ ուզում եմ ասեմ սիրելի, ասում են դե ասա հարգելի, էլի, չէ, իրոք սիրելի ժողովուրդ, սիրում եմ բոլորիդ։ Ինչ եմ ուզում խոսել, մեր այս քարոզարշավի ընթացքում մենք հանդիպեցինք այնքան ջերմ ժպիտների, այնքան հույսերի, այնքան մեր հայրենիքի հանդեպ սիրո, որ ես ուղղակի ապշած եմ, որ հայ ժողովուրդը այս ամենից հետո նորից ցանկություն ունի ապրելու, արարելու, ստեղծելու ու իր ներդրումը բերելու։ Ժողովուրդ, բոլոր համայնքներում եղել ենք, այն համայնքներում, որտեղ ասել են, որ այդքան աջակցություն չունենք, մի քիչ թույլ ենք,
Գնացել ենք այդ համայնքները ու ապշած են եղել։ Օրվա վերջում բոլորը ապշած են եղել, թե մարդիկ ոնց են ընդունում, մարդիկ ոնց են արդարության կարոտ, մարդիկ ոնց են ուզում իրենց համայնքը շենացնեն, իրենց ներդրում ունենան։ Ես միշտ ասում եմ մեր ընտրվելու դեպքում, մեր թիմի ընտրվելու դեպքում, բայց հիմա ասել եմ մեր ամբողջ համայնքի ընտրվելու դեպքում, որովհետև մեր ընտրվելու դեպքում ամբողջ համայնքը լծվելու է այդ գործին։ Մեր համայնքները շենացնելու, մեր համայնքները ծաղկացնելու։ Ժողովուրդը պարտականությունից չի խուսափում, ժողովուրդը միշտ ուզում է, որ իր վրա ինչ-որ պարտականություն դնես, ինքը կատարի, եթե այդ պարտականությունը համայնքի շահերից է բխում։ Ուղղակի ապշած եմ, ոնց են մարդիկ տարիներ շարունակ ժողովրդի այդ սերն ու հույսերը տարել ու թաղել։ Ոնց կարելի է մարդկանց աչքերին նայել, այդքան հույս, այդքան ջերմություն, սեր ստանալ ու վերջում ոչինչ չանել։ Խաբել մարդկանց, մենք չենք դասվելու այդ խաբեբաների շարքին, բոլորիդ աչքերի մեջ նայելով ասում եմ, որ 5 տարի հետո էլ սրանից ավելի բարձր տոնով ասելու ենք, որ մենք մեր համայնքին շատ լավ ենք ծառայել, եթե կգտնենք, որ պետք է էլի ծառայենք, կծառայենք մեր համայնքին։ Ժողովուրդ, ընտրության հետ կապված մի վախեցեք, որովհետև մեկը չի կարելի իմանալ, թե ով ում ընտրեց։ Մենք ունենք այդքան ուժ, այնքան կարողություն, որ ապահովելու ենք գաղտնիությունը քվեարկության։ Գնացեք ընտրության եւ ձեր քվեն տվեք հանուն ձեր բալիկների պայծառ ապագայի։ Ում իրականում կմտածեք, որ կարող է գալ եւ մեր համայնքները շենացնել, պայծառացնել, ձեր քվեն տվեք իրան։ Ես պատրաստ եմ ժողովրդի քվեի հետ հաշվի նստել։ Եթե ժողովուրդը կորոշի, որ մենք չէ, որ պետք է կառուցենք մեր համայնքը, մենք կառուցենք մեր տները։ Բայց ես վստահ եմ, որ ժողովուրդը մեզ վստահում է, ժողովուրդը մեզ սիրում է, ժողովուրդը արդարության ծարավ ունի ու մեզ տալու է իր վստահության քվեն։ Այնպես որ համախմբված անպայման դեկտեմբերի 5-ին գնում ենք ընտրության ու քվեարկում ենք հանուն մեր երեխաների ապագայի։ Տարբեր ստեր ենք լսել մեր մասին ասվող, որ կայարանցին ընտրվի, սաղ տանելու է իրանց գյուղը փողը։ Ժողովուրդ, այտենց մարդիկ ու հիմնականում նախկին պաշտոնյաներ են, գյուղապետեր են, չգիտեմ, ուրիշ ավելի բարձր պաշտոնների, դրանք ոչ պետականամետ մարդիկ են։ Դրանք, եթե իրանց կառավարման տարիներին միայն լինելով գյուղապետ, միայն իրանց շրջանակն է հարստացել, իրանց փորն է մեծացել, իրանք տենց էլ մտածում են, որ հիմա էլ եթե գյուղերը մեծանում է, լավ, հիմա էլ մեր գյուղը կսարքենք։ Ոչ ժողովուրդ, բոլոր գյուղերը հավասարաչափ սարքելու ենք, բոլոր գյուղերը բերելու ենք այն վիճակի, որ մենք հպարտ լինենք, որ մեր գյուղից ենք։ Լենուղի դպրոցում ինձ հարցնում են, որ ընտրվեք, խոստուր, որ մեր գյուղում սպորտ դպրոց է սարքելու, ասացի չեմ խոստանում, բայց մենք մեր անձնական միջոցներից մեր գյուղում Մոնթե Մելքոնյանի անվան բռնցքամարտի դպրոց ենք սարքել ու դուք մտածեք, թե մենք ինչքան ենք ուշադրություն դարձնելու սպորտին, ինչքան ենք սիրում, ինչքան ենք մեր երեխաներին զբաղացնելու ու ասին դե լավ, որ քո սեփական միջոցներից արել եք, ձեր սեփական միջոցներից, ուրեմն պետականից կանեք ու կանեք։ Ժողովուրդ, մենք մեր երեխաներին ամենալավ համայնքն ենք պարգևելու, նենց որ ուրիշ տեղերից երեխաները գան ու ուզենան մեր համայնքում մնալ։ Մեր ծնողներին, մեր մեծերին ուշադրության կենտրոնում ենք պահելու։ Զոհված ընտանիքներին ամենայն ուշադրության կենտրոնում ենք պահելու, ամենաբարձր ուշադրությունն ենք դարձնելու, որովհետև եթե այսօր մենք կարողանում ենք մեր երեխաներին գրկել, սիրել, կոնֆետ տալ, այդ մեր տղաների կյանքի շնորհիվ է։ Մենք ուրեմն պետք է այնքան խելք ու միտք ունենանք, որ առաջին այդ կոնֆետը տանք մեր զոհված եղբայրների ընտանիքներին, իրենց տղաներին, զոհվածի ծնողներին պետք է գրկենք իրենց տղայի փոխարեն, որովհետև ինքը իր կյանքը մեզ է տվել ու մենք պետք է ապրենք այդ կյանքը։ Մեր վիրավորների մասով ունենք բազում վիրավորներ, մենք պետք է դառնանք իրանց ձեռքը, ոտքը, տեսողությունը, որովհետև իրանք
այդ ամեն ինչը տվել են, որպեսզի մենք ապրենք։ Մենք չենք անելու այնպես, որ որևիցե վիրավոր, որևիցե զոհված ընտանիք ափսոսի, որ ինքը ինչ որ ոտ է տվել կամ իր երեխին տվել է հայրենիքի։ Իրանք պետք է հպարտ քայլեն մեր համայնքում, իրանք պետք է մեր բոլորի սերն ու հարգանքը վայելեն։ Մենք մեր օրինակով այդ ցույց կտանք ու ինձ թվում է ժողովուրդը բոլորն էլ այդ կարծիքին են։ Այնքան բան կա ասելու։ Ես հավատում եմ, որ դեկտեմբերի 5-ին ղեկավարի կարգավիճակում սկսելու ենք ծառայել մեր ժողովրդին։ Ժողովուրդ, դուխով բառը մի քիչ արժե զրկել են, բայց այդ մեզ բնորոշ գիծ է, այդ մենք խելացի, համարձակ, ամեն քայլի գնալու ենք, որ մեր համայնքը շահի։ Իսկ ինչ մնում է այն մնացած, ստերի կեսը ասեցի, կեսը չէ։ Ժողովուրդ, մեր պաստառները պոկում են։ Մարդիկ չեն ուզում, որ ժողովուրդը իմանա ով է թեկնածություն դրել։ Օրինակ շրջել ենք գյուղերի հեռավոր թաղամասերում, մարդ ա եղել, որ չէր իմացել, որ ընտրություն կա։ Իրանք չեն ուզում, որ ժողովուրդը իմանա, որ մենք մասնակցում ենք ընտրության, որ ես ղեկավարի թեկնածու եմ։ Իշխանական թիմը գործող գյուղապետերին, գրեթե բոլորին ներառել է իր ցուցակում։ Ու վերջի համարներում ժողովուրդ, մենք բոլորս էլ գիտակից ենք, բոլորս հասկանում ենք, իդեպ ասեմ, զարմացած եմ մեր ժողովրդի վերլուծականի վրա։ Մարդ ցեխոտ, հողում չոքած կանաչի անում կամ անասունա պահում, մոտենում ես մի հատ հարց ես տալի, ինքը այնց վերլուծություն է անում, որ ապշում ես։ Մենք բոլորս շատ լավ հասկանում ենք ինչա կատարվում։ Կան գյուղապետեր, որոնք իրոք իրանց համայնքում սիրված են, որոնք իրոք իրանց համայնքի համար աշխատել են, ու մեր ընտրվելու դեպքում, եթե գյուղը կկանգնի ու կուզի, որ նույն գյուղապետը շարունակի ծառայել համայնքին, նույն գյուղապետը կշարունակի ծառայել համայնքին։ Իշխանական թիմը գյուղապետերի նկարներով պաստառներ է խփել ու ժողովրդին ասել է, որ ձեր գյուղապետին չեք ընտրում, բա թասիբ չունեք, բա ասենց։ Ժողովուրդ, դրանք լրիվ հասարակ շատ մանր ստեր են։ Այդ գյուղապետերը, որոնք իրոք ժողովրդի կողմից սիրված են, մնալու են ու շարունակելու են ծառայել իրենց համայնքին։ Մենք մեր ընտրվելու դեպքում կազմակերպելու ենք կառավարումը հենց գյուղերում խմբեր ստեղծելով, գյուղերից մարդիկ առաջ քաշելով, որպեսզի իրանք իրանց գյուղին ավելի սրտացավ ծառայեն։ Բոլոր պաշտոններին մարդկանց նշանակելուց անպայման տվյալ գյուղի բնակչի կարծիքը հաշվի ենք առնելու։ Ով էլ գա նշանակենք լավ չաշխատի, ուրեմն այդ իր վատ գործը կլինի իր վերջի գործը, էլ չի աշխատի։ Մենք վճռական ենք, մենք կարող ենք, մենք ունենք այնքան գիտելիքներ, այնքան ուժ, պատկերացնում ենք այս բեռի ծանրությունը, այդքան հասկանալով մտել ենք այս բեռի տակ ու մեր ժողովրդի հետ շփվելով հասկացա, որ այդ բեռը հələ շատ թեթև է, որովհետև մեր ժողովուրդը ամեն մեկը իր բաժինը պատրաստ է վերցել։ Ուղղակի հավատի կորուստ, չգիտեմ, հավատ չի մնացել մարդկանց մեջ, այս հների մասով, բայց շփվելով, մարդկանց հետ խոսելով, մեզ լսելով, մարդիկ իրոք ոնց որ նորից հավատացին ու մենք այդ հավատը գետնով չենք տալու, այդ հավատը չենք սպանելու։ Այնպես որ բոլորով գնում ենք ու դեկտեմբերի 5-ին քվեարկում ենք մեր երեխաների, մեր պայծառ ապագայի համար։ Շատեր են ասում, որ շատերը չէ, այդ մեր ընդդիմադիրները ու հետաքրքիրը գիտեք ինչն է ժողովուրդ, որ համ ընդդիմադիրներն են մեզ դեմ, համ իշխանավորները, մենք չենք հասկանում, մենք ինչի՞ց է դա տենց էլի, կամ պետք է ընդդիմադիր լինենք, որովհետև արդարությունը այն մարդկանց, ովքեր տարիներ շարունակ արդար չեն աշխատել, իրանց արդարությունը մեծ դատաստան է, բայց մեր ժողովրդի համար արդարությունը վերապրելու, վերածնվելու հիմքն է։
Եթե մենք բոլորս արդար աշխատենք, ուրեմն մենք կվերածնվենք, կհզորանանք։ Ասում եմ, որ դե ջահելը անփորձ է բան։ Ժողովուրդ 30-ից 40 ինձ թվում է մարդու ամենապայծառ, ամենաեռանդուն տարիքն է, ու մենք էլ ոչ թե 30 տարին ուղակի ապրել ենք, այլ ամեն ինչի մեջով անցել ենք։ Մեր պայքարի ուղին շատ քարքարոտ է եղել, բայց համոզվել ենք, որ արդարությունը տանում է դեպի լույս, դեպի բարեկեցություն, դեպի հզոր հայրենիք, հզոր համայնք։ Այնպես որ բոլորիդ սիրում եմ, լավ մնացեք, անպայման դեկտեմբերի 5-ից հետո մենք գալու ենք ու ձեզ ծառայել ենք։ Ու միշտ ասում եմ, որ շեշտեք, որ համար 2-ն ենք, համար 2, աշխատենք արդար, ապրենք աճարապատիվ, համար 2։ Խոսքս փոխանցում եմ Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանին։ Բարև ձեզ, ես շատ կարճ կխոսեմ, ուրախ եմ այստեղ գտնվելու համար։ Ամեն անգամ, ես արդեն երկրորդ անգամ եմ այս համայնքում, նախընտրական քարոզարշավի շրջանակներում համոզվում եմ, որ ճիշտ ենք արել, որ մեր կուսակցությամբ ներգրավվել ենք Արաքս խոշորացված համայնքի այս ընտրություններին և այս ընտրություններում մեր անվերապահ զորակցությունը, մեր անվերապահ աջակցությունն ենք բերել այս թիմին, Հակոբ Մելքոնյանի գլխավորած թիմին։ Ես նորություն ասած չեմ լինի, եթե առնվազն հիշեցնեմ, թե մենք մեր պետությունը, մեր պետականությունը ինչպիսի դժվար և օրհասական ժամանակներ է ապրում։ Արտաքին այն միջավայրը, որում հայտնվել է Հայաստանը և որի կարևորագույն մի հանգրվան նաև անցյալ տարի տեղի ունեցած արհավիրքներ, պատերազմներ, ըստ էության նորանոր մարտահրավերներ, նորանոր խնդիրների առջև է կանգնեցնում մեր երկիրը և դրանց դիմադրելու միակ միջոցը ներքին դիմադրողունակ հասարակություն և պետություն ունենալու մեջ է։ Առանց ներսում միակամ և միասնական հանրության, առանց մեր նպատակների մեջ կենտրոնացված լինելու և մեր ընկալումների մեջ նույնական լինելու, մենք չենք կարող արդյունավետ կերպով հաղթահարել այն սպառնալիքները, այն մարտահրավերները, որոնք շարունակվում են և որոնք չգիտենք ամեն ժամ, ամեն օր, ամեն շաբաթ կամ ավելի հեռու ապագայում ինչպիսի նոր դրսևորումներ կունենա։ Ուստի ամենակարևորը մեր ներքին համերաշխությունն է։ Այստեղ խոսվեց ընդդիմադիրների, իշխանավորների մասին, դրանք բոլորը մերն են և մենք չենք պատրաստվում սահմաններ գծել մերոնց և մերոնց միջև։ Բոլորն էլ մերն են և այսօրվա հավաքը նաև դրա վառ վկայությունն է և այս հավաքը ինձ մոտ առնվազն ավելի ու ավելի հաստատում է համոզումը, որ մենք վեցին միասնաբար իրար հետ շնորհավորելու շատ կարևոր առիթ և հնարավորություն ենք ունենալու։ Այս համայնքին բնորոշ մի չափազանց տխուր իրողություն կա, համատարած թշվառություն,
համատարած աղքատություն, համատարած խեղճություն, բայց չգիտես ինչ, այս բոլորին զուգահեռ ինչ որ անհասկանալի հոխորտացող իշխանիկներ, բանդիտների ու գողերի ու ավազակների ընկերակիցներ, որոնք այս համայնքը մեր հայրենիքի չքնաղ հատվածը բերել հասցրել են այս խեղճության, այս անողոք վիճակին։ Ես կարծում եմ, որ մեզ բոլորիս վիճակված է վերջ դնել այս ընթացքին, ոտքի հանել մեր բոլոր կարողություններն ու ուժերը, սթափվել եւ Հակոբի հավաքած այս իրապես ապագային հավատացող այս խմբով, այս թիմով գնալ առաջ։ Կասկած չունեմ, որ մենք մեր մտադրությունների մեջ նույն էջի վրա ենք։ Եվ ես այստեղ չեմ ուզում խոսել որպես կուսակցության նախագահ, որովհետև ժամանակները այլևս թույլ չեն տալիս, որպեսզի մենք հանդես գանք մեր կուսակցության դրոշներով։ Մեր կուսակցության դրոշները խոնարելու ժամանակն է։ Որովհետև հայրենիքը օրհասական մարտահրավերների առջև է։ Եվ միակ դրոշը, որ մենք պիտի բարձրացնենք, դա մեր երկրի, Հայաստանի դրոշը բարձրացնելու ժամանակն է, մեր բոլոր նպատակները, մեր անձնական բոլոր շահերը ստորադասելու Հայաստանին եւ մեր երկրին ու մեր հայրենիքին։ Ես հրավիրում եմ, որպեսզի այս ընթացքի մեջ մենք միասին գտնվենք, միասին ընթանանք եւ մեր ջանքի, մեր աշխատանքի մեջ ձեռք-ձեռքի տված մեր երկիրը ոտքի կանգնեցնենք, մեր հայրենիքը, այս չքնաղ աշխարհը կարողանանք դուրս բերել այս խեղճ վիճակից։ Եվ ուրեմն ի գործ եւ դեպի հաղթանակ։ Ժողովուրդ, գիտեմ, թե ինչքան են մարդիկ հոգնել հավաքներից, որովհետև միշտ հավաքվել ենք մի լավ բանի սպասումով չի եղել, բայց այսօր էլի հավաքվեցիք, այդ հավատնել ենք հետ բերելու։ Մյուս մեր հավաքին ավելի շատ մարդ է գալու, որովհետև մենք ձեզ չենք խաբում։ Հիմա մեր Թովմասը մի հատ երգ ա ուզում նվիրի մեր երազած հայրենիքին, մեր պատկերացրած հայրենիքին ու բոլորիս ուզում եմ աղթի, որ ամեն մեկս մեր ներդրումն ունենանք։ Ժողովուրդ ջան, մի հատ բան եմ ուզում ասեմ, մեր հակառակորդ թիմի անդամները շատ տեղեր են ասում, որ Հակոբը անփորձ է, իր թիմը անփորձ է։ Ես այս խոսքս ուզում եմ իրանց ասեմ, համոզված եմ հետևում են մեր քարոզարշավին։ Դուք ունեցել եք հնարավորություններ 10-15 տարի ժողովուրդը ձեզ հնարավորություն են տվել, թե խաթրով, թե ամոթով, թե ստիպելով, որ դուք շենացնեք համայնքները, դուք չեք շենացրել, եւ մենք ուրախ ենք, որ ձեր պատկերացած փորձը չունենք համայնքը ղեկավարելու պատկերացման մեջ։ Մենք մեր պատկերացումներով հաստատ ավելի լավ ու ավելի վստահ շենացնելու ենք մեր համայնքները։ Շնորհակալ եմ։ Երազիմ երկիր հայրենի հոգսերդ շատ հույսդ մեծ քարքարոտ երկիր երազիմ
իմ երկիր հայրենի Հոգսերդ շատ հույսդ մեծ Քարքարոտ երկիր Ես մի բուրն եմ քո Ես մի ծիլն եմ քո արտի, ես մի թերթն եմ քո ծաղկի, հայրենի երկիր, Հայաստան, Հայաստան, երազի իմ երկիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ, Արծվաբույն երկիր, իմ պապերն են քեզ պահել, իմ եղբայրքն են քեզ շահել, քոնն են որդիկն իմ ժահել, հայրենի երկիր, Հայաստան, Հայաստան, Հայաստան Մեր երազած, բոլորիս երազած երկրի համար Ժողովուրդ, այսքանով վերջացնենք մեր այս հրաշալի հավաքը Ուղղակի մենք պետքա շրջենք մեր մնացած համայնքներով, մարդկանց հետ զրուցենք, մարդկանց վստահեցնենք, որ թույլ չենք տալու, որ որևիցե մեզ ձայն տվող մարդու, որևիցե կերպ նեղացնեն ժողովուրդ։ Մենք մեր թիմով կանգնելու ենք բոլոր այն մարդկանց կողքը, ում հանկարծ կփորձեն նեղացնել։ Այն բանի համար, որ մեզ ձայն են տվել։ Ժողովուրդ, մենք մեր փորձով, մեր տարիների չարչարանքով ցույց ենք տվել, որ մեզ հետ քայլող, մեզ վստահող որևիցե մեկին մենակ չենք թողել։ Մենք բոլորով կանգնելու ենք այն մարդու կողքը, ով մեզ ձայն կտա ու որևիցե մեկը կփորձի իրան նեղացնի որևիցե կերպ, աշխատանքից հեռացնելով, չգիտեմ, բարեկամին աշխատանքից հեռացնելով կամ ինչ-որ պետական մեխանիզմի որևէ լծակ օգտագործելով։ Այնպես որ դեկտեմբերի 5-ին բոլորդ համարձակ գնացեք ընտրատեղամասեր ու քվեարկեք հանուն մեր պայծառ ապագայի։ Սիրում ենք բոլորիդ։ Համար 2 աշխատենք արդար Ապրենք արջարապատիվ Համար 2